Բարև ձեզ։ Եթերում մշակութային դիտակետն է։ Ինչպես հայտնի է, Երևանում այժմ տեղի ունենում Ոսկե Ծիրան կինոփառատոնը, որի շրջանակներում նախատեսվում է մի քանի գրքերի շնորհանդեսներ։ Այսօր իմ հյուրերն են արձակագիր դրամատուրգ Գուրգեն Խանջյանը և Սարգիս Հովսեփյանը, դրամատուրգ արձակագիր։ Պարոն Խանջյան, ինչպես հայտնի է, գրելը ոչ եկամտաբեր և մոդայիկ մասնագիտություն է այժմ։ Ինչպես է եղել ձեր ընտրությունը դառնալ գրող և այդ ընտրության բարդությունը։ Սկսենք նրանից, որ գրելը չի դադարել մոդայիկ զբաղմունք լինելուց։ Պարզապես պիտի տարբերենք գրականության երկու տեսակներ. Կոմերցիոն գրականությունը, որ այսօր էլ ամբողջ աշխարհում մոդայիկ է և ասենք գրքի անունը մոռացային մանկական գիրքը, մինչև 7 միլիոն տիրաժով տենց լույս է, հա, կամ դետեկտիվ, կամ էրոտիկ գրականությունը, բայց պիտի տարբերենք, եթե խոսքը Հայաստանի մասին, այստեղ ոչ այն, ոչ այն առայժմ ոչ մի եկամուտ չի բերում, և հիմնականում ավելի շատ հայհոյանքի չարության բանի է արժանանում, որտեղ մարդիկ չեն ուզում կարդալ, և դու անընդհատ կողքից գրում ես, ոնց որ աչքի փուշ լինես, տենց է դառնում, էլի, բայց դա ոչ մի նշանակություն չունի, դրանք մանր խնդիրներ են, ժամանակի խնդիրներ են, հիվանդությունը ինչ-որ տեղ գրականությունը, բայց մարդը առհասարակ հիվանդ է, և հիվանդությունների շարքում գրականությամբ զբաղվելը վերջին հիվանդությունը չի էլի, բավականին լավ զբաղվում, կամ մարդուն ճանաչելու, աշխարը ճանաչելու, ինքդ քեզ ճանաչելու, ինձ համար գոնե միակ ամենաճիշտ, ամենալավ միջոցն է, և նույնիսկ այն փոքր ընթերցողների փոքր շրջանակը, որ գոյություն ունի, թող որ ոչ եկամտաբեր, դա ինչ-որ բավարարություն տալիս է։ Այսինքն ընտրությունը… Բայց առաջին հերթին դա ինձ համար է։ Այսինքն ընտրությունը առաջ և հիմա իր բնութով չի տալու։ Հիմա գրականությամբ զբաղվող մարդը, եթե ընկավ դրա ցանցի մեջ, դա անելու է։ Այսօր էլ կան ջահելներ, որ տենց պաշտամունքի պես սիրում են գրականությունը և անում են այդ գործը և չեն էլ հարցնում, լավ կլնի, եկամուտ կլնի, չի լնի, կլնի լավ, չի լնի, մեկա զբաղվելու է։ Այդ երիտասարդներից մեկը Սարգիսն է, Սարգիս, հայտնի է, որ հիմա Երևանը համարվում է գրքի մայրաքաղաք, տեղի ունեցան տարբեր միջոցառումներ և տարվա ընթացքում էլի պլանավորվում են, իսկ կոնկրետ քեզ որպես հայ գրող, ինչ տվեց այդ մասշտաբային միջոցառումը և արդյոք նոր առաջարկներ, նոր հնարավորություններ, պրոյեկտներ… Լավ է, որ տենց միջոցառումներ լինում են, բայց դա չպետք է վերածվի էլի, ոնց որ ինչ-որ իմաստով ծաղրի էլի, կարելի ասել, որովհետև կոնկրետ գրողը, որը որ հենց ինքն է կանգնած ակունքներում այդ գրքի, ինքը իրականում դուրս է այդ ամեն ինչից, ես ասենք նոր եմ այդ ասպարեզում, ես այսպես ասած կարող է, հա, ես ասենք դուրս եմ, որովհետև նոր եմ, բայց մարդիկ կան, որ տարիների փորձ ունեն, ասենք ճանաչված հեղինակներ են, բան ես ոնց նկատում եմ, այդ մարդիկ էլ են դուրս այս ամբողջից ու գրողը իրականում դուրս է, այդ միջոցառումները ինչ-որ մի տեսակ անհասկանալի նպատակներ, անհասկանալի, չես հասկանում, ինչ պետք է ծառայեն, այսինքն վերջի վերջո, եթե որևէ միջոցառում ադ, որ պետք է տեղի ունենա շարունակաբար մեկ տարվա ընթացքում, ենթադրում է, որ դա պետք է ունենա լուրջ նպատակ, ինչ-որ բան պետք է խթանի և այլն և այլն, բայց գրողի համար ինչ-որ, գրողին պետք է ինչ-որ բան տա, բայց ես չեմ կարծում, թե սա ինչ-որ բան ա տալու, սա դառնալու է էլի հերթական ինչ միջոցառում, որը որ անցավ գնաց էլի։ Սենց, այսինքն ոչ մի այնց ակնկալիք չունեմ ու ոչինչ էլ այս պայդրությամբ չեմ տեսնում, որ արվում է հենց գրողի համար, էլի։ Ասեմ ավելին, նույնիսկ թվում է, թե այս միջոցառումը ծառայում էր այն նպատակին, որ ժամանակակից գրականությունը մեկ անգամ ևս շեշտված արհամարվի, ոնց որ հատուկ սա արվեց, որպեսզի նորից քեզ ցույց տան, որ դու չկաս։ Բայց արդյոք այս միջոցառումը ուշադրություն գրավեց այն փաստի վրա, որ այն նույն առհամարված է հիմա ժամանակակից հայ գրականությունը, խնդիրները կոպիտ ասած ջրի երես դուրս եկան, ինչ-որ բանով կարելի ասել, որ նպաստեց… Դուրս եկան նրանով, որ խոսում ենք ավելի շատ այդ մասին, ասում ենք, բայց նրանք, ովքեր անում են այն ինչ-որ անում են, շարունակելու են անել այն ինչ-որ անում են, նրանք չեն փոխվելու, որովհետև դա նրանց գործելակերպն է, արդեն ոսկրացած բան է էլի, ձևա, մեթոդա։ Այս գրքերի հրատարակվելու հետ ինչ-որ կապ ունի
միջոցառումը Երևանը գրքի մայրաքաղաք։ Հնարավոր է, որ ասենք ակտիվությունը Անտարես հրատարակչության կապված է, ասենք այդ ընդհանուր մթնոլորտի հետ, բայց կոնկրետ իմ գրքի հրատարակությունը դա պետական աջակցությամբ, սակայն Անտարես հենց հրատարակության նախաձեռնությունն է եւ նրանք էլ տպագրել են։ Իսկ շնորհանդեսը էլի իրենց նախաձեռնությամբ նրանք պայմանավորվել են Ոսկե Ծիրանի հետ եւ ոնց որ տենց որքան որ ես եմ հասկանում շարքը կինոն եւ գիրքը համարելով որ գիրքը նաեւ շատ դեպքերում հենց կինոյի գրական հիմք է էլի ասենք սցենարի համար այդ ու այդ շրջանակը եւ նույնիսկ ասենք ֆիլմեր կան այդ շարքում ոնց որ գրական հիմքի վրա նկարված որ ցուցադրվելու են Ոսկե Ծիրանի, ես այդքանով եմ ինֆորմացված։ Հատուկ ծրագիրա, որ հա։ Խոսեցինք կինոն եւ գրականությունը թեմայից, պարոն Խանջյան, դուք աշխատել եք մի քանի ֆիլմում որպես սցենարի համահեղինակ։ Ակնհայտ է, որ հիմա Հայաստանում կա սցենարիստների, պրոֆեսիոնալների մեծ պահանջարկ, սակայն չկա դպրոց, չկա առաջարկ, մեծ շուկա չկա, ընտրություն չկա։ Այդ դուք որպես փորձառու այդ ասպարեզում ըստ ես ինչ կարելի անել, արդյոք կարելի է առանձին դպրոց հիմնել կամ դուք եւ մի քանի էլի գրողներ, սցենարիստներ դասավանդեք օրինակ թատերական ինստիտուտում։ Չէ, ես ինձ վրա այդ պատասխանատվությունը չեմ վերցնի։ Հիմա մարդիկ ով ինչով պատահի զբաղվում է, բայց պետք է պատասխանատվության զգացում ունենաս առանձնապես այդ ոլորտում, որտեղ հետո մարդիկ են գալու, դի մասնակիցներ դառնան։ Ես պրոֆեսիոնալ սցենարիստ չեմ։ Ես կարող եմ գրական սցենար գրել, դա ուրիշ բան է, պրոֆեսիոնալ սցենարը բոլորովին ուրիշ բան է։ Հայաստանում առհասարակ պրոֆեսիոնալ սցենարիստներ երևի թե չկան կամ մի 2-3 հոգի են։ Դա հատուկ դպրոցա եղել է, տենց դպրոց սցենարական, կարծեմ Հրանտ Մաթևոսյանն է սովորել, Ռուբեն Հովսեփյանն է սովորել, մի 2-3 հոգի են։ Այսինքն այդ մասնագետները, ովքեր հետագա դա հատուկ մասնագիտություն է։ Ես կարող եմ դրամատուրգիա, դա իմ ուժերի մեջ է, դա գիտեմ, ճանաչում եմ, բայց կինոն դա պետք է կադրերի բաժան է, ես պետք է ասես որտեղա բանը կամերան մոտենում, որտեղա հեռանում, այս բոլորը պետք է մտնի սցենարի մեջ, պրոֆեսիոնալ սցենարի մեջ։ Իմ գրած սցենարները գրական սցենարներ են, որի վրա հետո ռեժիսորը աշխատել է, իր ռասկադրով կան արել եւ այլն եւ այլն։ Դրա համար ես ինձ վրա տենց պատասխանատվություն չեմ վերցնի։ Կինովիպակ կարող եմ, բայց զուտ սցենար լավ կլներ, որ հաշվի առնելով այսօրվա առանձնահատկությունները կինոյի, իր ռիթմը, նոր տեխնոլոգիաների մուտքը եւ այս ամեն ինչը, որ լրիվ վերափոխված տեսակը արդեն, լավ կլներ դրսից հրավիրեին մասնագետներ, որպեսզի պարապ անիվ չպտտեինք, էլի։ Դրսից իսկական մասնագետ հրավիրեին, թեկուզ 2 հոգի, բավարարա, որ մի 2 խումբ սցենարական հավաքվի, որտեղ այն ինչ որ մենք անում ենք շատ սիրողական մակարդակը սցենարի առումով։ Այսպես լավ կլինի, այսինքն գլխից բռնեն ցուլին, էլի, որտեվ շատ կգնան, կգան անհաջողությունների, կհանդիպեն, նորից սխալներ չանենք, էլ ինչպես միշտ անում ենք։ Հասարակական ակտիվության մասին վերջին իրադարձությունների հետ կապված ակտիվ էին գրողները։ Ըստ քեզ որտեղ է սահմանը, երբ գրողը պետք է հանդես գա իբրև ստեղծագործող եւ որտեղ գրողը պետք է հանդես գա իբրև ակտիվիստ։ Անկեղծ ասած, ես չեմ համարում, թե ակտիվ էին միայն գրողները։ Մանավանդ վերջին դեպքերի հետ կապված այս հարսնակալի եւ այլն ցույց տվեց, որ դժգոհությունը եւ ակտիվությունը շատ ավելի լայն շրջանակների կողմից է դրսեւորվում, շատ տարբեր նույնիսկ հայացներ, գաղափարներ եւ զբաղմունք ունեցող մարդկանց, ինչ վերաբերում է կոնկրետ գրողին, ես համարում եմ, որ գրող ակտիվություն պետք է ունենա իհարկե, պետք է դիրքորոշում հայտնի, բայց այն անընդհատ է ծեցված այդ բանը, որ մտավորականները, ես ասենք օրինակ ինձ այլ մտավորական բառ ոչինչ չի ասում, ես դա չեմ ասում որպես, պետք է մարդիկ ուղղակի քաղաքացի լինեն, այսինքն արդեն կարևոր չէ ինքը մտավորական է թե մտավորական չի, էլ դա ոչինչ չի ասում։ Այսօր մտավորական բառը ոչինչ չի ասում, ավելի կարևոր է թե ինքը քաղաքացի է թե չէ, որտեղ այսօր
իմ երկրին, իմ կարծիքով ավելի շուտ պակասում են քաղաքացիներ, այլ ոչ թե մտավորականներ կամ չգիտեմ գիտնականներ եւ այլն։ Այսօր մեր խնդիրները, որ հիմքում քաղաքացիների այդ ակտիվության պակասից է, ոչ թե գիտնականների պակասից, էլի։ Դրա համար ասենք իմ համար այս դեպքում ասենք թե ես գրող եմ, թե գրող չեմ, դա բացարձակ նշանակություն չունի։ Ես հանդես եմ գալիս, նու գոնե ցանկանում եմ լինել քաղաքացի հնարավորինս։ Ու այդ դիրքից հանդես գամ ու այդ իմ ակտիվությունը դրա վրա է հիմնված, այլ ոչ թե իմ գրող կամ չլինելու կամ լինելու։ Այս ամենը քո ստեղծագործելուն կարող է նպաստել, այսինքն դու ստեղծագործելով արտահայտես քո բողոքը, թե դա առանձին թեմա է։ Չէ, իհարկե կարող է նաև նպաստել, ու տենց էլ լինում է, այսինքն դու այդ թեմաների մեջ ես, ոնց ասեմ, դրանք քեզ հուզում են ու դու չես կարող չխոսել, իհարկե խոսում ես, ուրիշ բան թե ինչ կերպ ինքը դրսևորվում քո գրականության մեջ, ասենք շատ ուղղակի ճակատային, թե մի քիչ ուրիշ ձև, թե մի քիչ անուղղակի եւ այլն, բայց ոնց էլ անես, դու խոսում ես հենց այդ թեմաների մասին նաև, դու քո խոսում ես քո միջավայրի մասին, քո քեզ հուզող խնդիրների մասին, իհարկե արդյոք երևի չէլ կարող։ Ասենք չենք կարող էլի, մենք ես ոչ չեմ կարող խոսեմ, ասենք չգիտեմ, ինչ որ մատ ուրիշ երկրի մասին կամ չեմ անում էլի, որից տեղակել չեմ։ Հա, ինչ որ բաների մասին կարող ես խոսել, որը համամարտկային է, բայց ամեն դեպքում այդ ամեն ինչը բխում է քո իրականությունից իմ կարծիքով էլի։ Դից ես կուզեի մտավորական բարի վրա մի փոքր մտածենք, որտեվ այդ բառը անհարկի շահարկվում է եւ բացարձակ կրողը չի այն իսկականի, որը իրատակ նկատի ունի։ Մտավորական դա նշանակում է մարդ ինտելեկտուալ, որը մտածողն է, իր փողն աշխատում է մտավոր աշխատանքով։ Տենց։ Բայց մեզ մոտ, որ ասում են մտավորական, անմիջապես նկատի ունեն արվեստի աշխատող, նկարիչ, գրող, ժուրնալիստ, հա, նույնիսկ ժուրնալիստն էլ չէ, այլ մտավորական չի։ Այդպես չէ, էլի, արվեստագետը պարտադիր չի, որ մտավորական լինի։ Պետք է տարբերակ էլ, եթե խոսում ենք արվեստի մարդու, դա ասենք արվեստի մարդիկ, չասենք մտավորական, որտեղ ինժիներն էլ է մտավորական, այսօր մեր ժողովուրդը ամբողջովին մտավորական է։ Նա ով որ թերթ է կարդում, միտքն աշխատում է, մտավորական է, ինչո՞ւ մտավորական չի։ Իսկ եթե խոսք արվեստի մարդու մասին է, կարա բացարձակ մտավորական չլինի։ Կարող է պատահի գնաս գյուղից, ժայռի վրա մի հատ կանգնած մարդ պոկես, որը ունենա գույնի զգացողություն ու նկարի հանճարեղ նկարներ, հանկարծ, բայց բացարձակ մտավորական չլինի այդ մարդը։ Իսկ արվեստագետը պարտադիր է լինի քաղաքացի։ Ցանկալի է, հա, եթե ապրում ես այս երկրում, իհարկե դու այդ ինչքան անտարբեր պետք լինես, ինֆուզորիա պետք լինես, որ քո վրա ոչինչ չազդի ու չլնես քաղաքացի բնավ, բայց ամեն ինչ քաղաքականացնելուն նույնպես դեմ են, որտեղ քաղաքականությունը այնուամենայնիվ միջին մարդու զբաղմունքա, այդ աստիճանի, ինչ աստիճանի մենք անում ենք դա։ Այսինքն մարդուն զբաղացնելու եւս մի միջոց է, քաղաքացիական խնդիրները եւ քաղաքական խնդիրները։ Սրանք փոփ երաշտության fast food-ի պես բաներ են, որ կցված են մարդկանց որպես զբաղմունք, որ իրանք անընդհատ դրանով զբաղվեն, խոսեն, ամբերջ խոսում են, հասկանես։ Ամեն ինչ քրեական գործ է, քաղաքականացվում է, ուրիշ բան է, լրիվ կորցրել ենք տարբերությունները այդ ամեն ինչ։ Եվ դրանով վանում են մարդկանց ավելի լուրջ խնդիրներ, իսկ լուրջ խնդիրներ չորս կողմում կան։ Վաղը, եթե հանկարծ Աստված ոչ անի, դա լինում է, աղետներ լինեն, ճգնաժամներ լինեն, անպատրաստ մարդը, որը անընդհատ եղել է այդ խնդրումների մեջ, նա չի իմանալու ոնց վարվի իր կյանքի հետ, կողքինի հետ, մյուսի հետ, որտեղ մարդուն աշխատում են հիմարացնել այսօր։ Հիմարացված մարդը միջինացված, գլոբալացված, հեշտ է կառավարվում։ Իսկ դրա հակահարվածը ի՞նչն է։ Դրա հակառակը լուրջ գրականությունն է, փիլիսոփայությունն է, լուրջ կինոներն են, լուրջ արվեստն է, որից միշտ արտադրողները, այսպես ասած կապիտալիզմի կայլերը, աշխատում են մարդուն հեռու պահել, որտեղ այդ կարգի մարդուն, անհատականություն ունեցող մարդուն ղեկավարել, ուղղորդել դժվար է։ Դժվար է գովաստով խապել, բան ծախել, գրպանը մտնել, կոպիտ ասած, իսկ իրան հենց այդպես մարդ է պետք, հասկանում ես։ Նաև հայրենիք չունեցող մարդն է պետք, որին հնարավորելի ուղղորդել ուզածը ուղությամբ։ Այսինքն կարող է պատահի Facebook-ը դառնա հայրենիք, եւ հայրենիքը դառնա ածանցյալ այդ հայրենիքին։ Լուրն եմ ասում։
Եվ դա հեշտորեն արվում է։ Այդտեղ ընկած մարդը թմրա մոլի պես է դառնում։ Հեշտ է նրան որտել հիստերիկայի հասցնել, ինչ որ մեկի դեմ, ինչ որ մեկի կողմ։ Ամեն զանգվածային երևույթ է։ Եվ պիտի զգույշ մնալ դրանից, իմ կարծիքով չի։ Հա, ես միայն կուզեի ասել, որ ամեն դեպքում այդ ամեն ինչով հանդերց Հայաստանում մի քիչ հնարավոր չի ուղղակի քաղաքականացնել, որովհետև պատճառները ամեն ինչի քաղաքական են իրականում, այսինքն մենք ոչ մի կերպ ոչինչ չի ստացվում, ու ասենք հայտնվում ճահճի մեջ ենք, ու այդ ճահճի պատճառը քաղաքական է։ Հա, բայց երբ որ մեկը մոտոցիկլի տակ մարդ է գցում, չպետք է անմիջապես փնտրել արմատները, թե սա հակից է, թե նա ես ինձ որտեղից, թե գցել է, խփել է, գցել է։ Քրեական եմ, բայց ասենք նկատի ունեմ միջավայրը քաղաքական պատճառներով այսպեսին, այդ իմաստով եմ ասում։ Դրա համար, հա, դրա համար ասենք, երբ որ ասենք Հայաստանում նոր անկախությունից հետո, չգիտեմ, ոչ մի կերպ չի կարողանում նա ստացվի, որ արդար ընտրություն կատարվի եւ այլն, որ դու միջավայր ստեղծվի արդար ընտրված, չգիտեմ, դրանք քաղաքական պատճառներ են, էլի, երբ որ ասենք, ու արդեն չես կարողանա ոչ մի կերպ դրանց վրա աչք փակես ու մտածես, որ սա քեզ չի վերաբերում կամ սա զուտ, չգիտեմ, ինչ հարց է, այդ է խնդիրը։ Երևի ասենք օրինակի համար Դանիայի նման երկրում կամ չգիտեմ, մի ուրիշ երկրում շատ ավելի հեշտ կլիներ ասել, որ ասենք քաղաքականությունը կապ չունի կամ ասենք շատ ավելի ուրիշ հարցեր ա լուծում, բայց մեր նման մեզ նման երկրում ուղղակի ցավոք, մեծ ցավոք, էլի, մեծ ու լուրջ խնդիրները լուծվում են մեծամասնության քվեարկությամբ։ Հա, սա էլ դեմոկրատիայի վատ կողմերից մեկն է։ Իսկ մեծամասնությունը մեզ մոտ դեռևս ֆեոդալական մտածողություն ունի, էլի։ Այսինքն այն ժամանակը այն իրադարձությունները, որ տեղ են ունենում, անմիջական կապ ունեն այն նյութի հետ, որը գրված են ձեր գրքերում։ Գրքերը կապ ունեն, ո՞նց կարող է ունենա, կարող է եւ չունենա։ Ես իհարկե այս վերջին գրքին ծանոթ չեմ, նորանինք հրատարակվել Գուրգեն Խանջյանի Ենոքի աշկը, բայց նախորդ վեպերից, օրինակ Հիվանդանոցի հար, ինքը ամեր հենց մեր իրականության մասին գիրք է, հենց մեր Հիվանդ իրականության մասին վեպ է, որը հենց մեր իրականությունից դուրս եկած գործ է, անհատ տոտալիտար ճնշում միջավայրի եւ անհատի փոխհարաբերություններ եւ այլն, այսինքն ո՞նց են անես մեկը դրա մասին ես գրելու, էլի։ Այսինքն կարելի ասել, որ մենք ոչ թե խնդիր ունենք հասարակության ուշադրությունը գրավել ոչ թե դեպի գիրքը, այլ դեպի ժամանակակից հայ գրողները, այսինքն հասարակությունը գիրք կարդում է, հա, արտասահմանյան կամ կլասիկ, բայց ծանոթ չի ժամանակակից հայ հեղինակին, այդ խնդիրը կարելի ասել, որ ունենք։ Ունենք անպայման, եւ դրան ծառայում են հիմնականում լրագրության ոլորտի մարդիկ, դրանք աշխատում են հեռու պահել ընթերցողին ժամանակակից գրականությունից, ու ես պատճառներն էլ գիտեմ, դրանց մեծ մասը, որ փորում ես այդ գրականությանը ճշնամաբար վերաբերող, երբ ինչ որ ժամանակներում փորձել են գրականություն գրել, նույնիսկ կարոնում, այսինքն այդ մարդկանց պատմվածքները կա 70 քանի թվին, ես իմ 80 քանի թվին, բայց հաջողություն չեն ունեցել, և անկախ իրանցից մի քիչ չար են տրամադրված, եթե ես չեմ հաջողել գրականություն, ուրեմն ինչ չկա էլի գրականություն, ինչ կա, կարող է պատահի կողքինս հանգարց հաջողացնի, այնպես չի լինում, որ կողքինը տեսնում են մի 20, 30, 50 տարի հետո, բայց այս պահին քո կողքինը ապրող մարդը չի կարող լավ գրականություն գրել։ Հա, ես դրա համար այդ կա այդ մտայնությունը նստած է միտեղ, էլի տենց հարցազրույցի մասն էլի, որ ոնց որ մեռած գրողների բանա, ոնց ասեմ, ասենք այստեղ Հայաստանում ինքը գրողը մենակ մեռած է լինում, կենդանի գրող է, ոնց որ ինչու ինքը, չգիտեմ, էլ ինչ որ, բայց այնքան պարարական տրամաբանությունա, չէ՞ որ Չարենցնելա իր կողքին մարդիկ եղել, ինքն էլ իր ժամանակն ա ունեցել, որ իրանել են տենց վերա։ Հեշտ է երևի, էլ ասենք, երբ որ մարդը արդեն ահացել է, ժամանակի բանը անցել է, այդ մարդուն ով էլ ասես կարա գնահատի, կարան գնան լենդ կտրեն, երկու բան կարդան, անվնասան մի տեղ գրեն, հա, բայց հաճ այդ մարդը ոչ պատասխան ա տալու, ոչ էլ կարող է այդ մարդուս կի դուել չի գալ, որ իր համար լենթ են կտրում ու բան, բայց ինքը մեկա ձեն չի, ինքը արդեն իրան հեշտ ա շահագործել նաև, հա, իսկ կենթանի մարդը խնդիրներ ա առաջացնում, դրա համար ես ինձ թվում ա դրա համար, հա, դե ինչ, շնորհակալություն, հիշեցնեմ, որ վաղը կինո Մոսկվայում տեղի կունենա Գուրգեն Խանջյանի
Yenoki açkı ve pişnorandesi, isk amsi 14-ին domino patmaskneri jogovatsui pişnorandesi, vori heginakne Sarkis Hovsepyan'ı. Hajoghutyun.